Հիմա տեսել եմ իր հզորության բավական փոքր տոկոսով է փաստորեն աշխատում էլի, որտեղ սովետի ժամանակ 1.200.000 գլուխ անասուն ա եղել, հիմա 500.000 էլ չկա։ Այդ թվերը ամեն ինչ ասում են, էլի մեր տնտեսության մասին։ Եթե ես քեզ ասեմ ինչքան հոսանք է ծախսում սովետի համեմատած, կարող է շոկի մեջ ընկնես։ 15% է։ Բայց հիմա մի քիչ ուղղությունը փոխում ենք, որ պետք է գիտությունը զարգացնել։ Մեր հիմնական ոնց որ առաջնային ռեսուրսը դա սփյուռքահայերն են։ Առաջի հերթը պետք է ճիշտ տեղատվական կենտրոն, որ բիզնեսը կա մի տեղ, ստանա ամբողջ ինֆորմացիան։ Մենք ինքներս ենք փակել այդ բանակը, ասենք բանակը սեփությունն է, իրան չի կարելի քննադատել։ Պարոն Քերոբյան, մի երկու բառով կպատմեք ինչ տեղում ենք մենք հիմա գտնվում եւ ինչ է Իրանից ներկայացնում։ Սա նախկին Երևանի կաշվի գործարանն է, որը հիմա եւս կաշվի գործարանն է։ Երկար տարիներ չի աշխատել։ Հայաստան հետ վերադարձած հոլանդահայերը, Երևան Թայգազը եւ իր ընտանիքը վերցրել են Վարչով այս տարածքը գնել է ուրիշ սփյուռքահայ Վարդան Սիրմակեսը եւ հիմա աշխատացնում է Երևան Թայգազը եւ իր ընտանիքը։ Մենք օգնել ենք նրանով, որ արգելել ենք հում կաշվի արտահանումը Հայաստանից եւ հիմա պատմեց Երևանդը, որ առաջ իրենք ստիպված հում կաշին ներմուծում էին այնպես երկրներից, ինչպիսին են Արգենտինան, Ուրուգվայը եւ այլն։ Հիմա քանի որ արգելվել է արտահանել Հայաստանից հում կաշին, տեղական կաշին օգտագործվում է այստեղ վերամշակվում է եւ հետո վաճառվում է հիմնականում հենց տեղացի գնորդներին, իսկ առաջ ոնց որ տեղական հում կաշին արտահանվում էր Թուրքիա եւ Թուրքիայից էլ ներմուծվում էր արդեն պատրաստի կաշի։ Հիմա ոնց որ մենք երբ խոսում ենք արժեքային շղթաների երկարացման մասին, հենց դա է նկատի ունենք, որ ասենք տեղական գյուղատնտեսությունից առաջանա կաշին վերամշակվի, օգտագործվի թեթև արդյունաբերության մեջ եւ հետո սպառվի Հայաստանում, դա հենց այն է, ինչ որ մենք մեր փիլիսոփայությունն է։ Ոնց իմացաք, որ դառնալու եք նախարար։ Ճիշտ ասած, Խծաբերդ գյուղում էի, երբ որ մեսիջ ստացա վարչապետից հարցով թե որտեղ են, եւ ասացի տեղս, դրանից մի կես ժամվա ընթացքում հրահանգ եկավ, հրաման եկավ, որ ինձ իջեցնեն ներքև, արդեն այդ ժամանակ ենթադրում էի, որ ինչ որ Արցախում պատերազմի ժամանակ հետ վերադարձա եւ ուրբաթ օր եկա, շաբաթ օրը, կիրակի օրը ասացին, որ պետքա հաջորդ օրը հանդիպեմ վարչապետի հետ եւ այդպես երկշաբթի օրը ստացա այդ առաջարկը։ Յանգամից համաձայնվեցիք, թե մտածում եք։ Քանի որ ես ունեի աշխատանքային պարտավորություններ գործընկերների հետ, պետք է իրանց հետ համաձայնացնեի, բայց արդեն պարզել, որ հայրենիքին ծառայելու համար ուրիշ տարբերակ չկար, պետք է համաձայնվեի։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Աբաջյանը զոհվեց խրամատում պահանջելով չտալ անգամ մի բուռ հող, դու գնում ես հանձնելով ամբողջը։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ։ 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով, ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10,000 մարդու ներգրավել այս ոլորտում։ Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։ Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ դիջիտալ մարքեթինգում, դու չես կարող լինել ամենապահանջված մեքենա սարքողը կամ իրավաբանը։ Իր զավացքոյ հալիները փոխածա ու վրան դրածա 221 կուզով Mercedes-ի հալիներ։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք
շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար 1 ամսում։ Սովորիր on-line IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Լուսին է սամ պիտակի, դուրսարի ժամանակի, ամպերը քող միշինի, աչերը չող միշինի, բագրատը քող ցատանի։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել on-line տեստ, 40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է դիջիթալ մարքեթինգով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։ Կարևոր չի որտեղ ես դու ապրում, դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է դիջիտալ մարքետոլոգը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Հիմա մենք հավաքում ենք առաջին 500 ուսանողներին եւ եթե դու ժամանակին ես տեսել այս վիդեոն, ուրեմն դեռ հնարավորություն ունես մեզ միանալ։ Հղումը նկարագրության մեջ։ Նաեւ ասեմ, որ եթե ձեզանից մեկը ուզում է աջակցել սովորիր on-line-ին, ձեր գիտելիքներով կամ փորձով կամ ինչ-որ խորհրդով, ուրեմն անցեք երկրորդ հղումով, որտեղ կծանոթանաք, թե ոնց կարող եք օգտակար լինել։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով։ Դե ուրեմն ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ սովորիր on-line-ի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Հայկ Մարգարյանին բոլորդ հիշում եք, մեր անցյալ վիպուսկներից մեկում կար որպես իգործ ծրագրի մասնակից եւ հիմա Հայկը աշխատում է արդեն պետական, կարելի ասել, համակարգում։ Կասես ինչ է տեղի ունեցել այս 8 ամսվա մեջ, որ քո հետ չենք հանդիպել եւ որտեղ ես դու հիմա։ Հայկ ջան, բարև, նախին ասեմ, որ շատ շնորհակալ եմ քո առաջին ինտերվյուից համար, որովհետև շատ մարդիկ ինձ հետո գրեցին ու լավ բաներ ասեցին, ու այդ ինտերվյուից հետո, մեր խոսելուց հետո մի 8 ամիս արդեն այստեղ եմ, նշանակվել եմ այս պետական նորամուծության ծերներության ազգային կենտրոնի տնօրեն, իգորձից դուրս եմ եկել։ Շատ լավ, իսկ կարաս ասես, մենք որտեղ ենք вообще, ինչ է իրանից ներկայացնում։ Այս առաջ գիտատեխնիկական ինստիտուտ էր, կենտրոն էր ու հիմա արդեն մի 10 տարի առաջ կառավարությունը որոշեց նորամուծության եւ ծերներության ազգային կենտրոն անունը փոխել, անունը փոխվավ ու երևի թե մեզ էին սպասում, որ միասին փոխվեց ու 10 տարի տենց առանձնակի ոչ մի բան բացի անունից չէր փոխվել։ Մի քիչ կամաց փորձում էի քայլեր անում էին, բայց պետք է գեներացնեին լավ թիմ, մասնակիցներ ու բյուջետ, ու հիմա երևի թե արդեն ժամն է եկել, որ մենք Լավ, արի առաջարկում եմ մի հատ մտնենք ու ցույց տաս ընդհանրապես ինչ է ստեղ, էլի։ Եթե ուզում ես բիզնես բացես Հայաստանում, պետք է գաս այստեղ ու բացես։ Շատ ճիշտ է։ Իմ մոտ մոտավորապես 10 րոպե է տվել։ 10 րոպե, 10։ Բայց դա արդեն կար, էսի ձեր արած։ Չէ, այս մերը չէ, բայց մենք պետրեգիստրի հետ պետք է համագործակցենք, որովհետև մենք պլաններ ունենք, որ ստեղծենք միասնական բիզնես աջակցության պորտալ եւ օֆլայն տեղ, որը կլինի այստեղ հենց դիմաց է։ Այստեղ կլինի։ Այստեղ, որ մարդը բիզնեսմենը գալի է, միտեղ ամբողջ սերվիսները ստանա։ Ռեգիստրացիա անի բիզնեսը, եթե իրեն պետք է խորտվական, սպորտ, տարբեր սերվիսներ, ինչ պետական աջակցություն կարող է ստանալ, ուրիշ տեղը մերում։ Դա SAM բիզնեսի պրոյեկտ։ SAM բիզնեսը, այո։ Իսկ եթե նայենք միջև ձեր նախարար դառնալը նախարարության աշխատանքին, ինչ դուք կուզենայիք այն ժամանակ փոխեիք եւ արդյոք դա ստացվեց փոխել, երբ որ դուք դարաք նախարար։ Դեռևս բոլոր փոփոխությունները տեղի չեն ունեցել, բայց ես կարծում եմ, որ մի ընկալում արդեն շատ լավ փոխվել է, թե նախարարության ներսի աշխատողները, թե նախարարության հետ շփվող ընկերությունները արդեն տեսնում են մեր ուղղվածությունը դեպի հաճախորդները, այսինքն դեպի այն ընկերությունները, որոնք դիմում են էկոնոմիկայի նախարարություն տարբեր հարցերով
եւ մոտեցումը ի սկզբանե այնպես անել, որ ինչքան ավելի շատ մարդ կարողանա շատ գործ անի, այսպես ասենք, եւ Նիշան դա է։ հա, եւ երբ որ մարդիկ դիմում են, մենք մտածում ենք թե ինչպես օգնենք այս մարդկանց, փորձում ենք լուծումներ գտնել, շատ ժամանակ ստացվում է, երբեմն չի ստացվում։ Հիմա տարբեր բիզնեսմեններ միջազգային ուզում են գալ Հայաստան բացել իրենց կամպանիաները։ Հենց այստեղ առաջի հարկում կլինի, մենք նախատեսել էինք, որ լինի coworking space, բայց մի գերմանական ընկերություն եկել է, իդեպ մեր գործնական Էլի ծրագիրը, որ ծրագրով որ Տատևիկ Գևորգյանը իրեն առաջարկեցին շարունակել, բայց ինքը շատ ակտիվ էր ու բերեց մի գերմանական ընկերություն է ու հիմա ես Տատևի հետ ինքը կլինի այդ գերմանական ընկերության ներկայացուցիչը օֆիսը բացում, որ մենք այդպես պլաններ կան, հույսով եմ կստացվեն, որ մենք աջակցենք արդեն գերմանական բիզնեսմեններին, որ իրեն բացեն կամպանիա այստեղ ու բերեն իրենց Ինքն օֆիսը լինելով, որ օգնելու է գերմանական կազմակերպություններին գալ ստեղ։ Okay, լավ։ Եկեք բարձրանանք երկրորդ հարկ։ Հա, բարձրանանք։ Ստեղ ընդհանուր առմամբ ոնց որ սովետ վերադառնաս, հա։ Երբ որ եկել էր այս շենք, շատ ճիշտ դու է տենց ընդհանրապես պետական հիմնարկներում չես աշխատել, չէ՞։ Չէ, երբեք, այ ջան, Ռուսաստանում, Կանադայում միշտ մասնավոր ու իմ բիզնեսն Դու բիզնեսով ես զբաղվել, օքեյ, իսկ այդ տրանսֆորմացիան ոնց տեղի ունեցավ, հեշտ էր, թե դժվար։ Հայաստան, ես ասեմ, որ իմ համար հեշտ էր, որովհետև մարդիկը շատ լավ բաց ընդունեցին ինձ ու շատ Դու տենց պոզիտիվ մարդ ես, երևի դրա համար ես բաց ընդունել։ Դու էլ ես շատ պոզիտիվ։ Հայկերը երևի պոզիտիվ են։ Հա, տենց անոնից է գալիս։ Այստեղ տենց առելի մեծ շենք է, չէ՞, ինչքան է քառակուսի մետրով։ Մի 14000։ Ահա, այդ 14000 քառակուսի մետրի վրա ինչ կար մինչև հիմա։ Գիտատեխնիկական ինստիտուտ Ինչ է իրանից ներկայացնում։ Մեծ գրադարան, որ ցես ցույց կտամ, տարբեր գիտնականները գալիս էին ուսումնասիրում էին գյուտերը, ներկայացնում էին։ Շատ էր խոսվում, դուք էլ մի քանի անգամ պատասխանել եք իրականում, բայց երևի բարձրացնենք այս հասնել, որտեվ մեր լսարանին էլ էինք հարց տվել, թե ինչ հարցեր ունեն ձեզ եւ այդ երկնիշ տնտեսական աճի մասին հարցը կար, ինչի համար եք դուք տվել խոստում, եթե կարելի էր ընդհանրապես այդ խոստումը չտալ ու ոչ մի ոնց որ պարտականություն էլ չվերցնել ձեր վրա։ Դուք ասել եք, որ երկնիշ տնտեսական աճ է լինելու, հիմա ոնց որ տարբեր, հա, ինչքան ես հասկանում եմ, ցուցանիշներով բարձրավոր չի լինելու, հա, մի քիչ կբացեք այդ թեման։ Շատ լավ։ Առաջինը ուզում եմ ասել, որ այո, երկնիշ տնտեսական աճ, իրական աճ չի լինի, բայց նոմինալ աճը կլինի շատ բարձր, մոտ 12-12-ից 15%-ի արանքում կախված վերջի երկու ամսվա ցուցանիշներից։ Տեսեք, այս հարցի պատասխանը ամենալավը կարելի է տալ մի հատ դեպք պատմելով, որը տեղի ունեցավ նախընտրական քարոզարշավի ընթացքում Վարդենիս գյուղում, երբ մի գյուղացի եկավ ու ասես փաթաթվեց ինձ, ասես պարոն Քիրոփյան, ես շատ շնորհակալ եմ, ես հարցրեցի թե ինչ է շնորհակալ, հա, գիտենք, գյուղատնտեսական ծրագրեր ենք անում, բան եւ այլն, շատ մարդիկ օգտվում են, բան, այս հետաքրքիր է, էլի Վարդենիս գյուղի գյուղացին ինչպես է զգացել իմ աշխատանքի արդյունքը, ու ինքը պատասխանեց այսպես, ասես, երբ պատերազմը ավարտվեց նոյեմբերի 9-ին, հա, ես նշանակվել եմ մինչև նոյեմբերի 26-ին, այդ ընթացքում ասում եմ ամեն ինչը կատարյալ սև էր ու թվում էր թե ոչ հույս կա, ոչ մի ելք չկա եւ մենք գտնվում ենք այսպես խորը անդունդի մեջ ու ասեց այդ ժամանակ գալիս եք դուք ու սկսում եք խոսել լավ բաների մասին, որ պետք է աշխատել, ամեն ինչը դեռ արժևում է, լավ կլինի, մենք աճ կունենանք, ներդրողներ կգան եւ այլն, ու ասեց այդ հույսը ինձ ստիպեց, որ ես չարտագաղթեմ եւ հիմա ես կարծում եմ, որ այդ ընթացքում այն նպատակը, որին որ ես ուզել եմ հասնել, իրականում տեղի ունեցել, պետք է որ մարդկանց մեջ օպտիմիզմը եւ հավատը վերականգնվի ապագայի եւ աշխատանքի նկատմամբ, որպեսզի մարդիկ անջատվեն այդ պարտության մեծ բեռից եւ մտածեն ուժեղանալու ապագայի աշխատանքի մասին։ Եվ հիմա մենք երկնիշ տնտեսական աճի, իրական աճի չենք հասնում, բայց մենք նաեւ
գերակատարում ենք բոլոր կանխատեսումները, որոնք եղել են տարվա սկզբին։ Այսինքն տնտեսությունը չի կարա աճի, եթե չկա հավատ ապագայի ոնց որ նկատմամբ, ու դրա համար դուք տենց բարձր ցուցանիշ ասցիք, որ մարդիկ հասկանան, որ պետք է հավատալ, հա։ Այո։ Հայջան, կարաս պատմես կոնկրետ ինչ աշխատանք եք դուք ստեղ անում։ Քանի որ մանավանդ պատերազմից հետո բարձ էր, որ տեխնոլոգիաների վրա շատ շեշտ է պետք է դնել, ես մի տարբեր գիտնականների հետ միշտ կապի մեջ էի, բոլորը ասում էին, որ պետք է Հայաստան բացել Technology Transfer Office, ու քանի որ ես ձեռներեց եմ ու տարբեր բիզնեսմենների հետ, տարբեր երկրների նորից իրենց հետ, ով որ հայրենասեր են ու հիմա այս վերջերս ավելի շատ մոտիվացված ուզում են Հայաստանի բան անեն, իրենք էլ ասում են, որ պետք է միասնական այդպես բիզնես աջակցության կենտրոն այդ երկու ծրագիրը առաջարկեցի կառավարությունը, վարչապետին, նախարարին։ Երկու ծրագիր է տրանսֆեր տեխնոլոգի, հա։ Հա, առաջինը կլինի Technology Transfer Office, զարգացած երկրների օրինակով, որը պետական մակարդակով Հայաստան դեռ չկա, ու պոստսովետական երկրներում թղթի վրա ճիշտ ասած կարող է տարբեր տեղեր կա, բայց մեխանիզմը ստեղծած չի։ Այդ առաջինը, երկրորդը կլինի բիզնես աջակցության կենտրոն, ավելի շատ ՓՄԶ-ներին, փոքր միջին ձեռնարկատիրություններին։ Հիմա ինչ որ մենք ունենք բիզնես աջակցության կենտրոն։ Հա, հիմա ունենք, բայց քանի որ մենք նորարարության կենտրոն ենք, մենք ուզում ենք նորարարական կոմպոնենտը տնենք, ավելացնենք բիզնես on-line եւ off-line պլատֆորմա։ Ավելի հերթով հասկանանք, տեխնոլոգի տրանսֆերը ինքը իրանից ինչ է ներկայացնում, ում համար է լինելու, ով կարա ձեզ դիմի եւ երբ կարա այդ անի։ Հա, Հայկ ջան, մենք գիտենք, որ մեր հայերը շատ խելացի են, մեր գիտնականները տարբեր երկրներում հաջողությունների են հասնում են, հա, գիտենք ու ցավալի է, որ հազարներով գիտնականները լքել են մեր հայրենիքը օբյեկտիվ պատճառների համար, բայց եթե լինի Technology Transfer Office, կտա հնարավորություն գիտնականներին իրենց գյուտերը առևտրայնացնել ու աշխատել գումար։ Վերադառնալով հումքին, հա, արտադրություններին եւ այլն։ Հիմա շատ խոսակցություններ են գնում նրա մասին, թե արգելել Թուրքիայից ապրանքներ, չարգելել։ Առաջի հերթին ուզում եմ հասկանամ նախարարության դիրքորոշումը այդ հարցում, եւ երկրորդը ինչ է մեզ տալիս արգելելը եւ ինչ վտանգներ է ստեղծում միևնույն ժամանակ։ Նախարարության դիրքորոշումը բազմիցս հրապարակային հայտնել ենք, դա այս պահին արգելելն է, բայց պետք է հիշել նաեւ, որ արգելքը 1 տարի առաջ դրվել է ավելի շատ քաղաքական եւ ռազմական դրդապատճառներով եւ ամեն դեպքում ըստ արդեն բազմաթիվ քննարկումների պարզա որ քաղաքական որոշմամբ էլ փոփոխությունը տեղի է ունենալու, եթե տեղի ունեցավ, հա, որոշման կայացման առաջնային շարժառիթը քաղաքականն է լինելու։ Հիմա մեր դիրքորոշումը հիմնված է նրա վրա, որ մենք ուզում ենք զարգացնել Հայաստանում արդյունաբերությունը։ Եվ այդ տեսանկյունից մեզ որոշակի ժամանակ է պետք, որպեսզի կարողանանք ստեղծել այն ընկերությունները, ովքեր կծնվեն, կմեծանան, կամրապնդվեն եւ կարողանան հետո առողջ մրցակցության մեջ դա առնվազն մի 5 տարի երևի պետք է։ Այո, դե Հայաստանի Հանրապետությունում մենք չենք ունեցել այդ 5 տարին երբևէ, հա, եւ եթե անկեղծ ասեմ, Հայաստանը եղել է ներմուծողի երկիր հիմնականում։ Այսինքն ներմուծողները միշտ իրենց ավելի լավ են զգացել, քան արտադրողները։ Հիմա մենք ուզում ենք դրա համար մեր մոտ իմպորտը էքսպորտից 2 անգամ ավելի շատ է։ Այո, առևտրային սալդոն միշտ եղել է խիստ բացական, եւ հիմա մենք ոնց որ ամեն ինչ անում ենք, որպեսզի խթանենք արտահանումը, խթանենք արտադրությունը, եւ այդ առումով բազմաթիվ քայլեր ենք անում, բայց ներքին շուկայի պաշտպանությունը
Դրանցից այդ քայլերից մեկն է։ Մեր մտածելակերպությունը առաջ, որ պետք է շատ շենքեր ստեղծել, բայց հիմա մի քիչ ուղղությունը փոխում ենք, որ պետք է գիտությունը զարգացնել։ Հա, շենքում մարդիկ պետք է լինեն, որ կարան Հա, այդ շենքը զարգացնել։ Հաստատ։ Ես մենք տեսանք, որ ու հիմա քո կաբինետից էլ նա այդպես երևում, որ երևի այս 30 տարվա մեջ ընդհանրապես այս շենքին բացի նրանից, որ վաճառեն կամ ինչ-որ բան արենդայով տան, ոչ մի բան չի եղել։ Հա, ճիշտ է։ Չի տեղի ունեցել։ Հիմա այդպես կրեատիվ մարդիկ կպել են որ այստեղ լինի ու հույսով եմ կլինի, բայց պետք է փուլեր անցնել, pedagogan կառավարական փուլեր, նոր կառավարական որոշում ստանանք, որ organizational form-ը փոխենք, որ ավելի ճգուն flexible աշխատենք։ Իսկ ընդհանրապես դու որպես մարդ, որ նոր է պետական ոնց որ համակարգի հետ առնչվում, քո գնահատականով ինչքան է դա տարբերվում մասնավոր սեկտորից ու ինչքան դժվար է պետական սեկտորում ինչ-որ փոփոխություններ իրականացնել։ Մի կողմից իհարկե բոլորս գիտենք, որ մի քիչ ավելի երկար է տևում, մենք սովոր ենք մասնավորում ինչ ուզում ենք, ավելի արագ միանգամից իրականացնում ենք, բայց պետական մասշտաբով կարող է այդ ճիշտ է, որովհետև պետությունը պետք է հստակ հիմքեր ունենա ու հասկանա, որ դա պետք է պետության համար, ոչ սխալ քայլեր չգործի, որովհետև կարող է վնաս լինի պետության համար։ Կառավարության ծրագրով եւ միջոցառումների ծրագրով հաստատված 3 հիմնական ծրագրերը, դրանք սարքավորումների մոդեռնիզացիայի եւ սարքավորումների գնման նախագծերն են։ Մյուսը ներդրումների դիմաց ենթակառուցվածքներ տրամադրելը, ես հիմա կբացեմ մանրամասները, եւ ներդրումների դիմաց պետական գույք տրամադրելը։ Հիմա սարքավորումների մոդեռնիզացիան, ես կարծում եմ, որ հունվարին դա կընդունենք արդեն, դա արդյունաբերական մշակող արդյունաբերության ոլորտում սարքավորումների լիզինգի վարկերի սուբսիդավորման ծրագիրն է։ Գիտեք, Կենտրոնական բանկը փորձում է զսպել գնաճը եւ թանկացնում է փողի գինը, բայց մենք մեր կողմից էժանացնում ենք ներդրումային փողի գինը, որի արդյունքում հույս ունենք, որ կհասնենք հենց մեր նախանշած կառուցվածքային փոփոխությանը, սպառման վրա հիմնված տնտեսությունից անցում կատարելով ներդրումների վրա հիմնված տնտեսությանը։ Մյուս ծրագիրը ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց նախատեսում է, որ եթե ինչ-որ մեկը գալիս է ուզում է գործարան սարքի, մենք պատրաստ կլինենք աջակցել իրեն անհրաժեշտ ենթակառուցվածքները տրամադրելով, դա ճանապարհներ, հոսանք, գազ եւ այլն, որպեսզի ընկերությունը ինքը ներդրումներ չանի ենթակառուցվածքների մեջ եւ դրանով հեշտացնենք։ Պետգույքը ներդրումների դիմաց արդեն մոտավորապես հասկանալի է, որ մենք պատրաստ ենք նաեւ պետգույք տրամադրել այն ընկերությունների համար, ովքեր գալիս են ներդրումներ անելու մեր երկրում։ Ընդհանրապես էկոնոմիկայի նախարարությունը ինքը ինչով է զբաղվում։ Ինչի համար է էկոնոմիկայի նախարարությունը պետք։ Մենք ունենք մի քանի հիմնական գործառույթներ։ Առաջինը դա տնտեսական քաղաքականության մշակումն է, երկրորդը դա առևտրի խթանումն է, ներքին եւ արտաքին, ինչպես նաեւ մեր առևտրային հարաբերությունները տարբեր երկրների հետ, ԵԱՏՄ, Չինաստան, Հնդկաստան, Եվրոմիություն, ԱՄՆ եւ այլն։ Այդ հարաբերություններով զարգացնելով է զբաղվում։ Մյուս մասը դա արդյունաբերությունն է, արդյունաբերության զարգացումն է եւ ներդրումների զարգացում, ներդրումների խթանումը, եւ մյուս մասը դա ինովացիաներ, փոքր միջին ձեռնարկություններ եւ կապիտալի շուկաների զարգացում։ Դա 4 հիմնական բլոկներն են, որ էկոնոմիկայի կտորի մեջ են եւ գյուղատնտեսության ոլորտը ինքնին արդեն եւս մեծ ոլորտ է։ Այստեղ մեծ դալիճ ունենք, որը ուզում եմ ձեզ ցույց տալ։ Հիմա նոր, քանի որ տեսնում եք մի քիչ պետք է այստեղ վերանորոգվել մի քիչ, ուզում ենք մի քանի պես գիտատեխնիկական հետ կապված ու գիտնականների հետ կապված
որ արդեն ստանանք նոր կառույցը, իրենց բոլորը հավաքենք այստեղ ու ներկայացնենք, մեր բացումը անենք, ձեզ էլ անպայման կհրավիրենք Հայկ ջան։ Այդտեղ ատապլենիա չկա։ Չէ, ատապլենիա չկար, հիմա նոր նախարարին խնդրեցինք, ստորագրեց, որ հիմա անենք քաշենք ատապլենիա։ Այո։ Մի քիչ մեր աշխատողների համար իհարկե դժվար էր, բայց իրենք չեն մարդեն ու սիրով աշխատում են։ Այս էլ մեր գրքերի ֆոնդն է, 3 հարկ, մոտավորապես 20-ից շատ միլիոն տարբեր գրքեր, լիցենզիաներ, պատենտներ։ Այդտեղ մեծամասնությամբ սովետական գրքեր են, չէ՞։ Հա, բայց մենք նորը իհարկե բերում ենք, առնում ենք։ Բայց այստեղ օգտվողներ կան, գալիս են մարդիկ օգտվող։ Հենց այս ֆոնդն է, որտեղ գրքերը պահպանվում են, բայց մենք չտալի զալ ունենք, գալիս են, հա, կարդում են գիտնականները։ Իհարկե շատ չի։ Շատ չէ, մենք ուզում ենք մեր երդասարների համար մի քիչ որ точка притяжения բվա կան տեսնեն որովհետև ցավալի է որ քչերը գիտեն որ այդպես բան ունենք ինքնակնդատաբար մոտենալը շատ կարևոր է տես մենք տասնամյակներով փորձել ենք մեր բանակին չքննադատել չէ բայց ես էլ դու էլ ասենք մասնավոր սեկտորի հետ շատ շփվող մարդ ենք եւ շատ པարզ է որ եթե ինչ-որ մի բանը չես քննադատում ինքը չի լավանում ասենք པարզ է ասենք եթե ունես ռեստորան եւ ռեստորանի տերը խուլա բողոքների նկատմամբ այդ ռեստորանը կփակվի բայց կարծում եմ այստեղ բացի դրանից մի հատ էլ խնդիր կա որ մենք բանակը չենք քննադատել բայց նաեւ բանակը ինքը իրանով նենց փակ կառույց է դարել որ ինքը ուղղակի առանձնացել է հանրությունից ու դաժե որ դու քննադատես չգիտես ոնց ինչ Հա, հենց այդ է, բայց մենք ինքներս ենք փակել այդ բանակը, ասենք բանակը սեփությունն է, իրան չի կարելի քննադատել, իսկ բանակն ասենք օգտվել է այդ միջավայրից եւ փակվել է եւ բնականաբար այդ փակ միջավայրում չի կարողացել, ասենք հասկանալ թե ինչ մարտահրավերներ են կանգնած եւ զարգանա այնքան, որպեսզի այդ մարտահրավերներին դիմագրավի Եվ էլի հետ վերադառնալով հիմա բնականաբար մենք բոլորս պետք է ինքնակնդատաբար մոտենանք, որպես ազգ, որպես երկիր հասկանանք, որ այն ինչ որ մենք արել ենք, խիստ անբավարար է, որպեսզի այս միջավայրում մենք կարողանանք շարունակել ապրել, գոյատևել, զարգանալ եւ պետք է ջանքերը բազմապատկել, որպեսզի մենք դա կարողանանք անել։ Այս բիզնես աջակցության ապագա տնօրեն առաջարկել որ Պետությունը պետք է քայլ անի դեպի բիզնես։ Ոչ թե բիզնեսմենները կան, խնդրեն, գնացեք այստեղ, հետո գնան ուրիշ տեղ, ինչպես փոստսովետական երկրները սովորեն, բայց մենք պետք է քայլ անենք։ Ես էլ որպես բիզնեսմեն, ես Ռուսաստանը էլ այստեղ էլ մի քանի տարիներ առաջ ես տեսել եմ այդ խնդիրը։ Լավ իդեաներով ու տարբեր փուլեր մշակած պրոյեկտներով գալիս են, բայց որ եթե մի քիչ մենք է բիզնեսի կողմ քայլ անենք, ոչ դաժե մի քայլ, մի քանի քայլ անենք, որ օգնենք ու հասցնենք դեպի հաջողություն, նոր միասին հաջողացնենք։ Իսկ այսօրվա դրությամբ բիզնեսի մոտ ամենագլխավոր խնդիրները, օրինակ գլխավոր 3 խնդիրը, դա ո՞րն է։ 3 հիմնական խնդիրները, դե առաջինը տրադիցիոն ֆինանսական ռեսուրսների հասանելիության դժվարությունն է։ Բայց արդյոք այդ խնդիրը կա։ Հա, այդ խնդիրը կա ու ինքը մեծ խնդիր է, որովհետև եթե այսպես նայենք Հայաստանի տնտեսության ֆինանսավորումը, մենք ունենք բանկային համակարգ, որը ֆինանսավորում է մեր տնտեսությունը համախառն ներքին արդյունքի 55-60%-ի չափով, եւ դա աշխարհի միջինի կեսն է։ Եվ ուրիշ ոչ մի բան չունենք, այսինքն մենք չունենք հրապարակային կապիտալի շուկաներ, բորսաներ եւ այլն, մենք չունենք կորպորատիվ պարտատոմսեր, մենք չունենք մասնավոր ներդրումային ֆոնդեր եւ վենչուրային ֆոնդեր, մենք չունենք հրեշտակային ֆինանսավորում եւ այլն, այսինքն ունենք, բայց այդ ամեն ինչը աննշան է, հնայի տոկոս, բայց այլ զարգացած երկրներում դրա յուրաքանչյուր շերտը առնվազն եւս մի հնա է իր մեծությամբ, հա, եւ
ըստ էության մեր ամենակարևոր խնդիրներից մեկը որ պետք է լուծենք դա տնտեսության մեջ ներդրումային փող լցնելն է։ Եվ այսօրվա տնտեսությունը նույնիսկ շատ ունի այդ փողի կարիքը։ Եվ այդ առումով մեր խնդիրը էժանացնել ներդրումային փողը եւ փորձել պոկվել այն ուղեցրից, որի վրա մենք գտնվել ենք բավական երկար ժամանակ, դա աճել սպառման հիման վրա, այսինքն մարդիկ վարկեր են վերցնում, գնում են ինչ-որ տներ էին առնում, տները սարքում են ինչ-որ շինարարներ եւ այլն, եւ տնտեսությունը աճում էր, բայց հիմնականում մարդկանց պարտքերի հաշվին, այսպես ասած, տակը բան չէր մնում։ Հա, այսինքն սպառման վրա էր աճում եւ արդյունքում գործարաններ, իրեն ասենք գիտահետազոտական ինստիտուտներ, այսպեսի բաներ չէր ստեղծվում, հա, ստեղծվում էին շենքեր, մեքենաներ էին ներմուծվում եւ այլն, բայց արդյունաբերական հզորությունը չէր մեծանում։ Հիմա մենք ուզում ենք փոխվենք այդ ուղեցրից եւ տեղափոխենք տնտեսությունը արդեն ներդրումների վրա աճող ուղեցրի վրա, այսինքն ստեղծենք բարձր արտադրողականությամբ աշխատատեղեր, որտեղ կաշխատեն մարդիկ, կստանան բարձր աշխատավարձ եւ գնան այդ բարձր աշխատավարձով արդեն սկսեն առնել տներ, մեքենաներ եւ այլն։ Երկրորդը մասնագետների պակասն է, եւ այստեղ իհարկե մեր շանսը կամ մեր հիմնական ոնց որ առաջնային ռեսուրսը դա սփյուռքահայերն են, ովքեր ունեն, բայց պետք է էլի չսահմանափակվենք սփյուռքահայերով, եթե պետք է կանչենք բարձրակարգ մասնագետներ ոչ հայ, էքսպատների, որովհետեւ մարդկանց գիտելիքները պետք է յուրացնել եւ օգտագործել արդեն սեփական արտադրանքը ավելի մրցունակ դարձնելու համար։ Այդ առումով կառավարությունը էլի նախագիծ ունի, մենք նախագիծ ենք պատրաստում, որպեսզի հնարավորություն տանք դրամաշնորհների միջոցով ներգրավել օտարերկրյա մասնագետների, ովքեր կգան եւ իրենց միջազգային եւ մեծ փորձը կներդնեն հայկական ընկերություններում եւ կփոխեն process-ները, ասենք supply chain-ը, ներքին process-ները եւ այլն, եւ կդարձնեն այդ ընկերությունները ավելի մրցունակ եւ ավելի բարձր արտադրողականությամբ։ Այստեղ ես շատ մեծ պոտենցիալ եմ տեսնում, նաեւ հիմնվելով իմ անցած փորձի վրա։ Ես էլ եմ ներգրավել, ասենք, անգլիացի, գերմանացի մասնագետներ, ովքեր էապես լավացրել են իմ բիզնեսների արտադրողականությունը։ Մարդկային ռեսուրսները եւ երրորդը իհարկե գործարար միջավայրը։ Խոսեցինք էլի պետք է փոխել մեխանիզմները, դարձնել թվային, դարձնել ավելի պարզ, հանել կամայական որոշումներ կայացնելու հնարավորությունները, այնպես անել, որ մարդիկ կարողանան գալ եւ հանգիստ սկսել իրենց բիզնեսը։ Իսկ կարելի ասել, որ մեր մոտ երկրում գոյություն ունի մենեջմենտի կրիզիս։ Իհարկե։ Այսինքն մենք մենեջերների խնդիր ունենք։ Այո։ Ինչ քայլ մենք պետք է անենք բիզնեսները հիմա ինչ խնդիրների առաջ են կանգնած, որ մենք պետք է լուծենք։ Հա, Հայկ ջան, ես մտածում եմ, որ պետության կողմից առաջի հերթը պետք է ճիշտ տեղատվական կենտրոն, որ բիզնեսը կա մի տեղ, ստանա ամբողջ ինֆորմացիան, ինչ դու կարող ես պետությունից ինչ աջակցություն ստանաս, ոչ թե գնա տարբեր տեղեր, մի տեղ գալիս է, ստանում ամբողջ ինֆորմացիան, ներկայացնում է իր բիզնես պլանը, եթե բիզնես պլանի հետ խնդիրներ կան, մեր էքսպերտները օգնում են այդ բիզնես պլանը բարելավեն, որ ստանա պետությունից նորից մեր կողմից ստանա սուբսիդիա կամ ստանա միջազգային գրանտ։ Մենք պետք է իրեն օգնենք, ցույց տանք, որ դեռ շատ բիզնեսմենները դեռ չգիտեն ինչպես դիմենք այդ սուբսիդիան, այդ գրանտերին։ Հա, դա նորմալ է, որ չգիտեն, որտեղ որպես պետք է իմանան։ Հա, մենք պետք է ինքը գալիս է մեր մոտ բիզնեսմենը, մեր էքսպերտը, ամեն ինչ տեբում է իր համար, ցույց տալիս է, քայլերը ցույց տալիս է, ձեռքը վերցնում է, գրնում է իր հետ, ասում է այստեղ քրնցում ես կամպանիա, եթե պետք է այս on-line պլատֆորման այս վեբսայթն է, պետք է գրանտ դիմես, իհարկե կարող է հենց սկզբից ամբողջ գրանտը մենք չկարողանանք բոլոր բիզնեսմենների համար դիմենք կամ սուբսիդիաներ, բայց օգնենք, բարելավենք, որ հավանականությունը մեծանա այդ գրանտը կամ սուբսիդիան ստանա։ Պլյուս, քանի որ հիմա post-COVID պերիոդն է, որ բիզնեսմենները ինչքան
քիչ այդքան լավ կան պետական կառույցներ on-line սերվիսները ստանան։ Ենթադրենք գրանցում, բիզնես գրանցում։ Հիմա պետ ռեգիստրի հետ մենք արդեն համաձայնացել ենք, որ մեր on-line պլատֆորմի վրա նաև կլինի իրենց ֆունկցիան, որ on-line բիզնեսը գրանցենք։ Այսինքն դա դաժե պետք չէ չենք գալ։ Որ հիմա գալիս է։ Արդեն շատ արդեն լավ է 10 րոպե է որտեղում, բայց եթե on-line լինի, էլ ավելի լավ կլինի, հա։ Երևի։ Շատ լավ, համաձայն եմ։ Այսինքն այդ երկու պրոյեկտի վրա եք։ Հա, այդ երկու տեխնոլոգի տրանսֆեր իհարկե կան ուրիշ ԱԲԳ-ի համար պրոյեկտներ, հիմա անունները չասեմ, որովհետև որ չշփոթվենք, բայց որոշեցինք այս երկուսի վրա կենտրոնանանք, կառավարության օգնությամբ հաջողանանք ու հետո ուզում ենք, որ այս կենտրոնը որպես միշտ ծնի լավ պրոյեկտներ։ Առաջարկում եմ երկու հարց մեր լսարանից էլ փոխանցեմ, որովհետև Facebook-ում գրել էինք դրա մասին։ Նարեկ Այրիյանը հարցնում է, խնդրում ենք նշել այս տարվա ընթացքում նախարարության իրականացված 3 գլխավոր ձեռքբերումները /նախագծերը եւ նաեւ 3-ը, որոնք նախատեսվում են իրագործվել հաջորդ տարի։ Դե առաջարկում եմ տենց շատ ծավալուն չանենք, բայց ինչ որ ձեռքբերումներ եւ հաջորդ տարվա պլաների մասին կարելի է։ Կարծում եմ, որ ամենակարևորը շատ խոշոր բան է, որը երկրորդ երամսյակում իսկապես պոկես տնտեսությունը տեղից լավ իմաստով դա բանն էր, պետգնումների հայտնի այդ երաշխիքների վերաբերյալ սահմանափակման հանելն էր կամ մեղմացնելն էր, երբ ընկերությունները պետական գնումներին մասնակցելիս պետք է պայմանագրի 110%-ի չափով բանկային երաշխիքներ ներկայացնեն եւ դա իրականում կաշկանդում էր համ ընկերությունների հնարավորությունները, ասենք շինարարական կազմակերպություն կա, որ կարող է 4 նախագիծ անի, բայց կարողանում է բերի ընդհանրապես մի նախագծի բանկային երաշխիք եւ չի կարողանում իր ունեցած ռեսուրսները ավելի շատ օգտագործի եւ մյուս կողմից էլ շատ մեծ չափի ռեսուրսներ նաև կաշկանդված էր բանկային համակարգում եւ այդ հարցը լուծելուց հետո մենք կարողացանք ազատել մեծ քանակի ռեսուրսներ համ բանկային համակարգից, համ տնտեսական հզորություններից եւ այդ իսկապես շատ օգնեց արդեն ապրիլ ամսից լրիվ ուրիշ գծի մեջ էինք, հա, օգտվելով պղնձի եւ մոլիբդենի գերբարձր գներից, որը այսօր կա շուկայում, ես ներկայացրեցի վարչապետին առաջարկ, որպեսզի գեշահույթը հանքերի գան ոչ թե հանքերի գրպանը, այլ գան պետության գրպանը եւ արդյունքում այդ նախագիծը նախորդ 3.5 ամիսների ընթացքում մոտ 24 միլիարդ դրամ դրացիչ եկամուտ է մցրել բյուջե, որը իհարկե մեզ օդուջրի պես պետք է, բավական շատ նախագծեր ունենք անելու եւ կարծում եմ այստեղ նաեւ փիլիսոփայական փոփոխություն կա, այսինքն մենք փոխեցինք վերաբերմունքը հանքերի նկատմամբ եւ հիմա նոր ռոյալթի մասին օրենք է նախապատրաստումը, որը կներդնի ավելի ճիշտ, ավելի արդար հարկման մեխանիզմ եւ ավելի արդար կբաշխվի ընդերքից ստացած եկամուտը հանքերի շահագործողի եւ հանքերի տերերի, այսինքն ժողովրդի միջեւ։ Նաեւ ասեմ, որ հայերենը շատ է լավացել։ Շատ շնորհակալ։ Մեր անցած ինտերվյուն ռուսերեն էր, հիմա արդեն հայերեն է։ Ոնց կոմոդ ստացվեց սովորել հայերեն։ И ты знаешь, с первых дней абсолютно никакого разочарования, Хайкжан, наоборот. Хорошо тебя встретили, значит. Очень здорово, очень здорово. Հա ես խոսք տվեցի կուլարներում հայկին, որ հետո աշխատեմ հայերեն ավելի լավ խոսեմ, աշխատեցի, շնորհակալություն, բայց все-таки պետք է ավելի շատ բարելավեմ, հույսով եմ, որ արդեն կենտրոնի բացումը եւ երբ անենք ավելի լավ կներկայացնեմ Հայկջան, իհարկե ձեզ էլ կհրավիրենք, մենք լրիվ անում ենք rebranding այս ցենտրի, այս դաժե մեր լոգոն, որ մեջը հավասարի նշանն է, որ մենք պետությունը, մասնավորը պետք է իրար հետ հավասար աշխատի, որ լավ արդյունք ստանանք ու այդ երկու ուղղությունը, նորարարությունը ու բիզնես աջակցությունը հավասար նորից մեր երկու պրոյեկտները, այդ շատ լավ։